Կախված տրանսպորտային միջոցից եւ Վրաստանում գտնվելու օրերի քանակից, ապահովագրության համար սահմանված գումարի նվազագույն չափը 14 լարից, այսինքն 2800 դրամից կարող է հասնել առավելագույնի, մինչև 610 լարի կամ 120 000 դրամի։ Մարտի 1-ից պարտադիր ապահովագրությունից խուսափողներին սպառնում է տուգանք 100-ից 200 լարիի չափով, որը համարժեք է 20-ից 40 000 դրամին։ Զորա Ավակյանը պատմում է, որ Բագրատաշենի ու Հարակից համայնքների բնակիչները նույնիսկ տան առևտուրն էին Մարնեուլի շուկայից կատարում, բնականաբար ավելի մատչելի գներով։ Հիմա արդեն ապահովագրության համար վճարելով էժան գներով առևտուրն էժան չի լինի։ Այնտեղ ամեն ինչ դեժան է, եթե գնում ենք մի երկու կիլո էս են կարում, մի երկու կիլո են բերում երեխա պահում, իսկ հիմա չենք կարա գնանք։ Մի ամսու համար 60 լարի 12000 դրամ դու պիտի բանաս, ինչ պիտի բերես ու այդ 12000 դրամը կտուրքը։ 15 օրը լեխկավի ավտոմոբիլի 30, մի ամիսը 50, 90 օրը 90։ Այս բովանդակությամբ եռալեզու գրքույկը Վրաստանի սահմանապահները տրամադրում են վրաց-հայկական, Նինոցմինդա Բավրա սահմանին հայկական համարանիշներով ավտոմեքենաների վարորդներին եւ սահմանը հատող բոլոր օտարերկրացիներին։ Սահմանին մոտ իրենց գործունեությունը ծավալող անհատ տաքսու վարորդները դժգոհում են ապահովագրության գումարների չափից։ Չեն գնալու են կողմ էլի։ Արդեն արագության համար չեն գրում, արագության համար էլ են գրում։ Արդեն ամեն ինչ Հայաստանից ծովորացրել են էլի արդեն։ Նրան շոֆերների վրա գրում են մերոնք, նրանք են մեր վրա են գրում։ Շատ աթանք, չգիտեմ, մեր մոտի կրկնակի գներն է։ Բագրատաշենի անցակետի հարակից տարածքի ապահովագրական ընկերությունների գործակալներն էլ սպասվող փոփոխությունների մասին մտահոգություններ են լսում, իրենք էլ ոչ պակաս մտահոգված են։ Օրինակ Ժիգուլիայի մեքենան, եթե մինիմալը 15 օրը 30 լարի է, դա 6000 դրամ է կազմում։ Այդ պարզ է, որ այդ ապրանքը թանգանում է, ինձ համար էլ արդեն անիմաստ բան է այն կողմ անցնելը։ Ապագործակալի խոսքով մյուս առումով էլ ապահովագրությունն իհարկե իօքուտ վարորդների է պատահարների դեպքում, սակայն խնդիրն ավելի շատ սահմանված գումարի չափի մեջ է, նաև այն, որ 15 օրից պակաս ապահովագրություն նախատեսված չէ։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։